խոսել, Տիկին Զախարյան Հանրապետության երկրորդ նախագահը կալանավորվեց, այնուհետև խափանման միջոցը փոխվեց, նա ազատության մեջ է, երկու հարցազրույց հայկական հեռուստաընկերությանը տապալված ասուլիս, ռուսական հեռուստաընկերությանը տված հարցազրույց։ Նա նշել է մասնավորապես վերջին հարցազրույցում ռուսական հեռուստաընկերությանը տված, Ռոբերտ Քոչարյանը նշել է, որ կարող է իր շուրջը կոնսոլիդացնել մի շարք ուժերի։ Ուզում եմ իմանալ, հնարավոր է միանալ դուք էլ առաջիկա ընտրություններով կամ ինչ-որ ձևով սատարեք Ռոբերտ Քոչարյանին կամ հանրապետականների այս process-ների ձեր դիրքորոշումը ինչպես է լինել։ Ես հստակ արդեն բացածս ասել եմ, որ հանրապետական հուսալությանը միանալը բացառվում է եւ այս դեպքում նույնպես Ռոբերտ Քոչարյանի միանալը բացառվում է։ Մենք բազմիցս հայտարարել ենք, որ մենք կողմնակից ենք երկրում տեղի ունենա առողջ համագործակցություն եւ առողջ համակեցության կեսեր քնդրել բոլոր քաղաքական ուժերը միասին։ Սակայն, որպես արդեն կայացած քաղաքական միավոր, ես չեմ ձգտում միանալ ինչ-որ մի հուսալության։ Ինձ հետաքրքիր է սեփական ուժերով, իմ ռեսուրսներով, որքան ես կկարողանամ, ուրեմն, ընդրազանգված կենտրոնացնել իմ շուրջը, եւ այն տարիների հսկայածավալ աշխատանքը, որը ես իրականացրել եմ հանուն հասարակության, հասարակությունը որքանով է ունակ տա գնահատելու։ Ես ինքս իմ ուժերը գնահատելու, ուրեմն, հրամայական ունեմ իմ առջև դրված, եւ հենց առաջին այդ պատճառով որևէ քաղաքական ուժի հետ այն էլ այդպիսի ուրեմն միացումներ անհնար է։ Հիմա ինչ վերաբերում է մարտի 1-ի գործին եմ ուզում անդրադառնալ եւ Քոչարյանին ուրեմն առաջադրված մեղադրանքը։ Ես գտնում եմ, որ այս մեղադրանքը կրկին քաղաքական ուրեմն ենթատեքստ ունեցող մեղադրանք է, եւ ընդդիմությունը, նախկին ընդդիմությունը, հանձինս ուրեմն հակ ուսակցությանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանի փորձում են լիարժեք այս մեղադրանքի միջոցով իրենցից ընդհանրապես գցել պատասխանատվությունը մարտի 1-ի տեղի ունեցող գործողությունների։ Մինչդեռ մարտի 1-ին տեղի ունեցող գործողությունների պատասխանատվությունը ոչ միայն Ռոբերտ Քոչարյանի վրա է, այլ նաև Լևոն Տեր-Պետրոսյանի վրա է։ Նիկոլ Փաշինյանի միջոցով է փորձում գցել։ Միանշանակ, որովհետև Նիկոլ Փաշինյան Լևոն Տեր-Պետրոսյան հանդիպումից հետո տեղի ունեցավ Ռոբերտ Քոչարյանի ուրեմն այս մեղադրանքը։ Եվ բացի այդ, ուրեմն ես գտնում եմ, որ սա մի այնպիսի գործ է, որը հստակ ապացույցներ ունենալ, վերջնական ապացույցներ ամրագրել հնարավոր չի լինելու, եւ կրկին Քոչարյանը լիարժեք շանսեր ունի ապացուցելու, որ այդ ուրեմն տեղ ունեցող գործողությունները տարբեր հասարակական ինչ-որ հարփած եւ այլ եւ այլ ազգացային անկարգությունների հրահրումների ուրեմն հետեւանք են հանդիսացել, եւ պետությունը պետք է որոշակի զսկող միջոցներ ձեռնարկեր այդ իրավիճակից դուրս գալու համար։ Հիմա տեսեք, անընդհատ մարտի 1, ես գտնում եմ, որ հուլիսի, ուրեմն 30-ի, հուլիսի 19-ից մինչև 30-ը ընկած ժամանակահատվածը 2016 թվականին շատ ավելի սարսափելի էր, քան մարտի 1-ը, եւ ոչ ոք կարծես չգիտես ինչու չի խոսում այդ իրադարձությունների եւ նրանց պատասխանատուներին, ուրեմն պատասխանատվության ենթարկելու մասին։ Եթե ուզում էին Ռոբերտ Քոչարյանին ուրեմն պատասխանատվության ենթարկեն, ապա ավելի լուրջ միջոցներ կային։ Ասենք, որտեղից ազգային ռեսուրսի այդքան պատկանող ուրեմն միջոցները այդ կարճ ժամանակահատվածում Ռոբերտ Քոչարյանին։ Այսինքն մենք այսօր գիտենք տարբերը, տարբեր բանկերը, հանքերը եւ այլ պատկանում են երկրորդ նախագահին։ Այսինքն ազգային ռեսուրսը երկրորդ նախագահը կարողացել է մոբիլիզացնել եւ դարձնել որպես սեփական բիզնես։ Գուցե այդ տեսանկյունից փորձենք մոտենալ Ռոբերտ Քոչարյանի անձին։ Իսկ ինչ վերաբերում է իր վերադարձին, դա իր իրավունքն է։ Եթե նա ուզում է վերադառնալ եւ իր մեջ քաղաքական ուրեմն շարունակություն ուզում է տեսնել, դա իր իրավունքն է, որևէ մեկը նրան սահմանափակելու իրավունք չունի, իսկ թե ինչպիսի կոնսոլիդացիա տեղի կունենա իր շուրջը, չի բացառվում, որ որոշակի կոնսոլիդացիա ունենա։ Սակայն ես կարծում եմ հասարակության լայն զանգվածները դեմ են դուրս գալու դրան։